շուտ արդյունքի հասնենք, հա ու սրտի պահը կար, բայց իրականացումը որակը չբավարարեց, որպես իրականացնենք որ այս պահերը, եւ դրանից հետո մի քիչ իջան երկեք, ցանկանում ենք ազատ զոնաներ, որովհետեւ առաջին գոլիստեր ունենք, կարողանանք արագ հաղթողներ անենք այդ ազատված զոնաներում, չէ ստացվում, մի քիչ դժվարացավ խաղը, վտանգավոր պահեր կա, այդքան վտանգավոր չէ, բայց մեկ զրույի ժամանակ ցանկացած հարված, ցանկացած սխալ կարող է ճակատագրական լինել, բայց շնորհավորում եմ այս տղաներին, միջազգ դիմացան, կարողացան դիմանալ, միջազգ երկրորդ երրորդ գնդակը կարողացան հակառակորդ ընդգրկել. Պարոնով Սերժան, կարող ենք ասել, որ հավաքական հրավիրված ֆուտբոլիստները ինչ որ չափով այն ամբողջ իրենց ներուժով չեն գործում։ Չէ, կարմերի մասին եք եթե դուք, դե կարմերը մի քիչ վիճակը լավ չի, որտեղ բարդ հիվանդություն տարավ, հիվանդացել էր, նոր վերականգնվել, դրա համար դեռ նա թույլ է, դրա համար Յովին իր ամենալավ մարզավիճակի մեջ չէր, իսկ Կամոն, Տարոնը, Բարդոն, Սթոնը վերադարձան ֆուտբոլի խորացել, ընդհակառակ Յովին 100%-ով ներդրեցին։ Բայց նրանք խաղից առաջ իրենց այդպես ավելի իրենց ներուժի ցածր գործերը առաջ ընտրանք, դուք չեք ուզում։ Ոչ ով ասել ներուժ ցածր գործերը, ես չեմ հասկանում։ Չէ, ընդհանուր խնայելու առաջ։ Ոչ, ես ոչ չկա, մենք ավա ցանկացած հատ մաքսիմում հելում ենք խաղում, ոչ չեմ մտածում 2-3 օր հետո ինչ անեմ։ Մաքսիմում տղաները հելել են խաղացել, ուղղակի այնպես էր, որ հասկանալով որ հետո Արարատի շատ դանդաղ էր, սխալներ են թույլ տալի, որոշեցի մի քիչ թիմը հետ քաշել, որ կարողանանք օգտագործել այդ ժամանակները արագ փոխելը կամ կամը ցավոք սրտի վնասվածները լավ կամը միջով չկարողացավ խաղալ աչքի սա պաշտպան, բայց դե Սեզար արտարացրեց։ Հարցեր։ Դավիթ Մանուելյանը Դավիթը թեթև ցավ ուներ մկանային եւ թեթև լույս վելա, բայց որոշեցի ռիսկի չդիմել ժամանակակ ավելի շատ վերականգնելի, որտեղ հրավիրվել ազգային հավաքական, դենակ կարող վերականգնել ազգային հավաքականը, եթե չէ, թե մոլորից պետք է վաստորի, ոչ մի միջը կարողանա միորդում մասնակցի մարցանը։ Շնորհակալ եմ։